Ես կուզեի խոսեի նաև իմ եղբայրների մասին. Վազգենի ու Արմենի, մենք տարբեր ենք. Եթե նայեք, տարբեր նախասիրություններ ունենք. Վազգենը արձակագիր, հրապարակախոս, ես ինժիներ, Արմենը տնտեսագետ. Բայց մեզ մի ընդհանրություն ամբողջացնում է. Մենք երբեք որևէ բան չենք անում ձևերի համար, դերասանության համար. Հենա այնտեղ կանգնած էին եղբայր Արմենը. Լրագրողներին չգիտես ինչի շատ հետաքրքրում էր, թե ինչի է Սերժ Սարգսյանի այստեղ գալուց, Արմենն այստեղ եղել. Ես ասեմ մի պարզ բան, ժողովուրդ ջան. Ես Արմենին սիրում եմ այնպիսին, ինչպիսին որ ինքը կա. Ոչ թե այնպիսին, ինչպիսին ես եմ ուզում. Նույնն էլ Վազգենին. Եվ այն մարդիկ, ով ում մտքերով բաներ է անցնում, այդ մարդիկ թող իմանան, որ Արմենը, բացի Արամի եղբայրը լինելուց, նաև Վազգեն Սարգսյանի եղբայրն է. Ինքը անհատականություն է, խնդիրներին, հարցերին ունի իր մոտեցումները, և դերասանություն չի անում.